Քաղաքում հայտնվել է նոր հասարակական վայրերի ցանց։ Շատ հետաքրքիր անվանումով տրվում է վարձով կամ էլ ասենք վաճառվում է։ Այստեղ մուտք գործելը շատ բարդ է։ Պետք է զանգարել նշված հեռախոսահամարով, հետո էլ կանգնել, սպասել, մինչև սեփականատերը գա ու դուռը բացի։ Վերջերս նորաձև է դարձել կարճ ժամանակահատվածում հսկայական շենք շինություն բարձրացնել, մաքրել, լվանալ ու անմիջապես փակցնել այս սպիտակը, սակայն սա ոչ թե նորաձևության, այլ ֆինանսական ճգնաժամի ճիչ է։ Դեռ մեկ տարի առաջ մեր իշխանությունները բարձրաձայնեցին. Չկայլ ճգնաժամ, վերջ։ Բայց արի ուտես, որ լավ էլ կա, հակառակ դեպքում այսպես չէր լինի։ 2011 թվականին այս խնդիրը կարծես թե կարգավորվելու է։ Կարգավորողն էլ Հայաստանի Հանրապետության կառավարությունն է։ Օրեր առաջ հաստատվել է փոքր և միջին ձեռնարկատիրությունների աջակցման ծրագիրը։ Կարևորվել է այդ ձեռնարկատիրությունների դերը երկրի տնտեսության զարգացման, նոր աշխատատեղերի ստեղծման, բնակչության կենսամակարդակի բարձրացման, հասարակության միջին խավի ձևավորման և այլ ոլորտներում։ Ընթացիկ տարում նախատեսվում է ոլորտի 5-6% աճ։ Թե ինչքանով կիրականանա պետության հեշտական ծրագիրը, մի քանի ամսից պարզ կլինի պիտակների թվականակից։ Արմինե Ավետիսյան, Արագ Յուրեղյան, Ազդարար։